Ես մեր ծերերիցն եմ լսել, մեր ծերերը իրենց պապերից, նրանց պապերն էլ իրենց մեծերից, թե մի ժամանակ մի աղքատ հողագործ է լինում, ունենում է մի օրաբաթ հող ու մինուց ես։ Դմերը ես աղքատ հողագործի եզները սատում, գարուքը վար ու ցանքի ժամանակը, որ գալիս է, ես չի ունենում, թե վարում։ Հողը վարչով տալիս է իր հարևանին։ Այս հարևանը վարելու ժամանակ խոփնի։ Միտեղ ձեմ եմ գնում, դուրս է գալիս մի կարաս, մեջը լիքը ոսկի, եզները լծած թողն ու մեր բազում գյու, բազում է գյու, հողատիրոջ մոտ։ Հեյ, աչքը լույս, ասում է, քու հողում մի կարած ոսկի է, ոսկի դուրս եկավ, արի տար։ Չէ, ախպեր, էդ իմը չի, պատասխանում է հողատերը։ Հողի վարձը դու տվել ես, դու վարում ես, էն հողում ինչ դուրս գա, քոնն է, ոսկի է դուրս եկել, թող ոսկի լինի, էլի քոնն է։ Սկսում են վիճել, չէ ասում է, քոնն է, նա էլ թե չէ քոնն է, վեճը տաքանում է, իրար ծեծում է, գնում է թագավորի մոտ կանգնած, թագավորը մի կարած ոսկու անում է, լսում է, թե չէ աչքերը չորս է բարձանում, ասում է. Ոչ քոնն է, ոչ դրանը, իմ հողում կարոսը ոսկ է դուրս եկել իմն է, իր մարդկանցով գնում է, որ հանի բեր, գնում է կարասի բերանը բաց անել է տալիս, տեսնում ինչ ոսկ, կարասը լիքը ոսկ, ժառանգած ու կատաղած ետե գալիս, հրամայում է պատճել անգետ ռանչ պարներին, որ համատարվել են իրեն խապել։ Չէ, թագավորն ապրած կենա, հողում են խեղկերը, մեզ ինչու են սպանում, լավ չես տեսել, ոչ չկա ընտեղ, ոսկի է, ոսկի, թագավորը նոր մարդիկ է ուղարկում, որ գնա ստուգես, մարդիկ գնում են ետ, ետ գալիս, թե ճշմարիտ ոսկի է։ Վաղ զարմանում է թագավորը, ասում է, երևի լավ չտեսավ, կամ տեսածս այն կարասը չէ, վեր է կենում, մին էլ գնում, կարասը բաց է անում, դարձյալ մեջը լիքը ոս, ես ինչ հրաշք է, ինչ միտք ունի, չեն հասկանում։ Բացատրեցեք, ասում է, ով իմ ասում է, ինչ հրաշք է սա, ես հողագործներն իրենց հողում կարասով ոսկի են գտել։ Ես եմ գնում, կարասը լիքը օդ է դառնում, սրանք են գնում ոսկի, ես ինչ կնշանակի։ Դրա բացատրությունն ես է, թագավոր, եթե չես բարկանա, ասում են իմ ասպումները։ Կարասով ոսկին աղքատ հողագործներին պարգև է հրկած իրեն ծախելության ու արդար աշխատանքին համար։ Եվ նրանք են գնում, իրենց արդար վարձին են գնում ու միշտ էլ ոսկի գտնում, իզեպ դու ես գնում, գնում ես ուրիշի բախտը հափշտակես, նրա համար էլ ոսկու տեղ օդ ես գնում։ Թագավորը ցնցվում է, խոսք չի գտնում պատասխանելու։ Լավ, ասում ես է գիտիք, էլ որոշեցեք, թե էլ գիտիք, որիս էլ պատկանում գտած ոսկի։ Իհարկե հողատիրոջը ձել է տալիս վարող գյուղացին, չէ, վարողի դե, մեջը բծում հողատերը ու նորից սկսում է կրվել։ Լավ, լավ, կաց են կանգնեցնում են իմ ասումները, ինչ ունեք դուք, տղա կամ աղջիկ։ Դուրս է գալիս, որ մեկը մի տղա ունի, մյուսը մի աղջիկ, իմ ասպումները վճառում են, որ սրան գնան իրենց աղջիկն ու տղեն, իրար հետ կսակեն։ Այստեղ համաձայնում են բարի մարդիկ, ուրախանում են ու կռիվը վերջանում է, սկսում է հարսանիքը։ Օխտան օր, օխտը գիշեր հարսանիք են անում, պարասը ոսկին են տալիս են իրենց զավակներին։ Բարին է, ստեղ չարն են ագար թագավորի մոտ։